ես բացասական եմ համարում, որ այսօր լեռնային Ղարաբաղը բանակցությունների կողմ չէ, ըստերության դուրս է մղվել այդ բանակցային պրոցեսից եւ Ղարաբաղ-Ադրբեջան կոնֆլիկտը այսօր դիտվում է արդեն որպես Հայաստան-Ադրբեջան կոնֆլիկտ, ինչը արդեն ենթադրում է փոխզիջումներ, լիճումներ Հայաստանի կողմից եւ ինձ դիճումների ենք մենք պատրաստ։ Ուրեմն մեր տեսակետը այս հարցում շատ հստակ է։ Հարցը պետք է կարգավորվի խաղաղ ճանապարհով, խաղաղ բանակցությունների միջոցով։ Հայաստանի տարածքները սակարկության առարկա լինել չեն կարող եւ առավելագույնս պետք է արվի, որպեսզի Լեռնային Ղարաբաղը լինի բանակցությունների լիարժեք կողմ։ Եվ ի վերջո մեզ համար ընդունելի կլինի այն լուծումը, որը ընդունելի է Ղարաբաղի ժողովրդի համար։ Սա է մեր սկզբունքային մոտեցումը։ Շնորհակալություն։ Իհարկե ձեզ համար սա կոպված թեմա է։ Շատ հետաքրքիր արտահայտություն էր, գիտեք։ 97 թվի կոնֆլիկտը հենց եղավ դրա շուրջ։ Եվ այն ժամանակ իշխանությունը ասում էր հետևյալը. Մեզ համար ընդունելի կլինի այն տարբերակը, որը ընդունելի է Ղարաբաղի ժողովրդի կողմից, հիշում եք։ Սա նշանակում է, որ Ղարաբաղի հարցը, այսպես ասենք, միայն ղարաբաղցիների հարցն է։ Ոչ։ Եվ այդպես է եղել մոտեցումը այն ժամանակվա իշխանություններին, որի պատճառով Հայաստանը հայտնվել է շատ լուրջ ճնշումների տակ։ Ստեղծվում է մի վիճակ, որ միջազգային հանրության կողմից ճանաչված մի միավոր իհարկե չունի այդ ամբիոնները, որ պայքարի լիարժեք, եւ Հայաստանը ասում է, ինչ իրենք ընդունեն, մենք ընդունենք։ Ուղղակի հրավեր է ճնշումների համար։ Եվ սա է պատճառը, որ մենք 97 թվին ստացանք առաջարկ, որ անընդունելի էր մեզ համար։ Սա էր պատճառը, որ մենք ունեցանք Լիսաբոնի որոշում, որովհետեւ Հայաստանը, այսպես ասենք, ես չկամ այս գործում, Ղարաբաղը ոնց որոշի, դրան համաձայն են։